Değerli milletvekilleri, Թուրքիան վերացրել են падգամավորների անձեռնմխելիությունը, մխելիությունը խորհրդանը քննարկել է օրենսդիրներին քրեական պատասխանատվության ենթարկելու օրինագիծը և 376 կողմ 140 դեմ ձայնով ընդունել է այն։ Այսպիսով հաղթահարվել է 367 ձայնի շեմը և հարցը հանրաքվեի դնելու կարիք չկա։ Օրինագիծը նախաձեռնել է Էրդողանի իշխող կուսակցությունը, իսկ դրա թիրախում քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության падգամավորներն են։ Քուրդ падգամավորները քվեարկությունից առաջ փորձել են համոզել չընդունել հակաժողովրդավարական օրինագիծը։ Դուք բոլորդ հարգարժան ու պատվավոր մարդիկ եք, այս տորացումը մի ընդունեք, թող որ վաղը ձեր երեխաները ձեզնից չամաչեն։ Սակայն քուրդ падգամավորի հորդորը հանդիպել է Էրդողանի կուսակցության падգամավորների անհանդուրժող հարցակումներին, падգամավորը ստիպված է եղել իշխանականներին հրավիրել դատարան։ Կհանդիպենք դատարանում, կպարզենք, թե ով է քուրդ զինյալներին տեղեկություն հաղորդում, ով է նրանցից հրահանգներ ստանում, հանեք անձեռնմխելիությունը, կխոսենք դատարաններում։ Մինչև հիմա հավաքվել է 112 падգամավորի վերաբերյալ 506 գործ, որոնք սպասում էին օրինագծի ընդունմանը։ Այդ գործերից կեսից ավելին 267-ը վերաբերում են քրդամետ կուսակցության падգամավորներին և հիմնականում ներառում են Թուրքիայում ահաբեկչական համարվող քրդական աշխատավորական կուսակցության հետ համագործակցելու մեղադրանքներ։ Ընդունված օրենքը ճանապարհ է բացում դեպի ինդիմադիր падգամավորների հարյուրավոր դատավարություններ, գործընթացը նախաձեռնող Էրդողանն արդեն տվել է Այս պահին իշխող և ազգայնական ճակատ կուսակցությունները պնդում են, որ նման падգամավորները խորհրդարանում տեղ չունեն։ Նրանց վերաբերյալ հավաքված գործերն ուղարկվելու են դատարան, ինչ որ արել են դրա համար պատիժ են ստանալու։ Պատգամավորներին անձեռնմխելիությունից զրկելու օրենքը համարվում է Թուրքիայի բռնապետացման ծրագրի կարևոր մասը։ Չկարողանալով խորհրդարանական ընտրության միջոցով չեզոքացնել քրդական քաղաքական ուժին, Էրդողանը սկսել է ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունը որպես ահաբեկչական ներկայացնելու և արգելելու փուլային գործընթացը։ Վարդան Գալստյան, ժամը լրատվական։